Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ինչու համար են արգելափակել սադրանքը Վրաստանի կողմից։ Իսկ մենք թույլ ենք, մենք չենք կարող ասենք, ախպեր ջան, խի եք սադրանք անում, խի չեք թողնում մեր ֆուրերը գնան Ռուսաստան հասնեն։ Բայց թվում էր, թե Վրաստանը մեզ բարեկամ երկիր է, ինչու պետք է նման բան։ Դե բարեկամ մենք հիմա ինձ թվում է մենք չունենք բարեկամներ։ Թույլին կողքը ոչ մեկ չի կայնում։ Թույլ երկրի կողմը ոչ մեկ բարեկամ չի ունենում թույլ երկրի։ Ուժեղ երկրները ունենում են լիքը բարեկամներ։ Հիմա օրինակ էկոնոմիկայի նախարարությունը չպետք է բանակցեր վրացական կողմի հետ այս հարցը լուծեր, դուք էլ չգիտեք այս։ Ոչ միայն էկոնոմիկայի նախարար, վարչապետը պետք է վեկալեր հեռախոսը, զանգեր, ասեր՝ ախպեր ջան, վրացի ջան, ընկեր ջան, ինչու չեք թողնում մեր ֆուրերը գնան հասնեն իրանց տեղ, որտեղ որ պետք է եթան։ Ինչու չեք թողնում։ Հա, պրոստոյ հարց, պարզ հարց։ Ինչու չեք թողնում։ Պատճառը ասեք, մի թողեք։ Այսինքն վարչապետն է թուլություն դրսևորում։ Այո, վարչապետն է թուլություն դրսևորում։ Որովհետև նայում ես, վրացին եկավ, վարչապետը եկավ, նախագահան եկավ, ասեցին մենք իրար ախպերներ ենք, ինքը գնաց Վրաստան, բայց ոչ մի բան։ Այդ գնալ գալը շփումները նրա համար է, որ այսօր այսպես բաներ չլինի։ Նաև տեսակետ կա, որ Ադրբեջանը գուցե ինչ-որ ազդեցություն ունեցած լինի վրա։ Հնարավոր է, հնարավոր է, չեմ բացառում։ Հնարավոր է։ Կողքից նոր հիշեցին, որ հարկ եք վճարում, իսկ թվում է կազմակերպությունները խոշոր հարկատուներ կլինեն։ Հարկատուներ, գիտեք, Հայաստանում հերոս է, ինչու իշխանությունները հերոսներին տեր չեն տալիս։ Ինչու չեն տալի, չգիտեմ։ Պետք է իրանց հարցնել երևի։ Ինչու չեք տալի։ Հարկ են Ոչ։ Հերոսները սահմանին կանգնած են։ Ձեր անուն ազգանուն կասեք։ Ամիրխանյան Կամո։ Որ գործարանից։ Պռոշյանի գործարանից։ Պարոն Ամիրխանյան, պատրաստ եք նաև այսպիսի ակցիայով գնալ կառավարության մոտ, որովհետև Այո, ինչու՞ չէ։ Այո, որովհետև էսի ստրատեգիական խնդիր է։ Եթե գործարանը չի աշխատում, մարդիկ մնում են գործազուրկ։ Գյուղացին իր արտադրանքը որտեղ է, գործարանին է տալի, գործարանը չի վերցնելու։ Հարկեր բնականաբար չի տալու։ Հարկեր չտվեցին, թոշակներ չի լինելու։ Մարդկանց չեն կարողանալու բուժեն։ Ոստիկանին գումար չեն կարողանալու տան։ Բա ո՞նց անելու։ Պաշտպանության ծախսեր չեն կարողանալու հոգան։ Ո՞նց անելու բա։